Հայ-թուրքական բանակցությունների ժամանակ պետք չէ վախենալ կամ ամաչել ցեղասպանության մասին խոսելուց։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն Հայկ Դեմոյանի խոսքով այս թեման պետք է լինի երկխոսության կարևոր բաղադրիչը։ Մեզ համար ռազմավարական կարևորությունն է Թուրքիայի, չասեմ նույնիսկ ճանաչել բառը, անդրադարձը եւ ընդունելը։ Պաշտոնական Երևանը հայտարարում է, որ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը լինելու է առանց նախապայմանների։ Մինչդեռ Հայկ Դեմոյանը արդեն լսել է մեկ նախապայմանի մասին։ Ըստ իմ ունեցած հավաստի տեղեկությունների, Թուրքական կողմից նաև անդրադարձ եղել Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի գոյությանը։ Առնվազն 3 անգամ ես դիմել եմ արտգործնախարարությանը, արտգործնախարարին, խոսնակին, պետք է հերքում լիներ։ Որը չկա այս պահին։ Այդ թուրքական սահմանի բացման հարցում էլ պետք չէ խապկանքների տրվել։ Դեմոյանի խոսքով պետք է հասկանալ թուրքական բախերը։ Երևանից մենք կարող ենք իգդիր հասնել 20 րոպեում, 30 րոպեում վերգտնել սկզբնական ինքնությունը, այսինքն հայկական ցագումնաբանությունը, հունական ցագումնաբանությունը իրեն թուրք համարողի, դա լրջագույն մարտահրավեր է։ Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ բանագնացների երրորդ հանդիպումը կկայանա Վիեննայում։ Թե ինչի մասին են այսօր բանակցում Հայաստանը եւ Թուրքիան, Օիդա բյուրոյի հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավարը դժվարանում է ասել, սակայն իր համոզմամբ Թուրքիան այսօր երկու անելիք ունի. 1. Հաստատի դիվանագիտական հարաբերություններ, 2. շրջապագումը, որ միակողմանիորեն անօրեն ձևով ինքը Հայաստանին ենթարկել է 93 թվականից, տահանի։ Դրանից հետո կարելի է խոսել։ Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը հաջորդած այս 1 տարվա ընթացքում հայդատի հանձնախմբերի կանոնադրությունն ու մոտեցումները չեն փոխվել։ Հանձնախումբը շարունակում է զբաղվել նաև պահանջատերության հարցով։ Այնպես չէ, որ միջազգային իրավական համագարկը այնքան անթերի է, որ ամեն ինչ կարելի է լուծել։ Այդ ուղղությամբ աշխատանք կդարվի, բայց այդտեղ պետությունը չկա արդեն։ Միացյալ Նահանգների մեծ քաղաքականության մեջ ցանկացած միջոց ընդունելի եւ կիրառելի է։ Հայկ Դեմոյանի խոսքով ԱՄՆ Սենատի եւ Նախագահի մակարդակով ցեղասպանության ճանաչումը մահակ է ՆԱՏՕ-ին պարտականությունները չկատարող Թուրքիայի դեմ։ Նրա խոսքով Ջո Բայդենի ուղերձը պետք է դիտել նաեւ համաշխարհային այլ զարգացումների համատեքստում։ Միգուցե դա արևմուտքի ուղերձն է, որպեսզի Հայաստանը ել ավելի արևմտաբեր դարձնի։ Միգուցե սա փոքրինչ փապկացնելու կամ նախապատրաստելու այն ծանր հետևանքներին, որ մենք ունեցանք 44 օրյա պատերազմի։ Միացյալ Նահանգների կողմից ճանաչումը հնարավորություններ է ստեղծել տարբեր մակարդակներում։ Կա Վանաձևի նախագիծ, որը խոսում է մոտ 10 միլիոն դոլար հատկացնել Միացյալ Նահանգներում հայոց ցեղասպանության մասին տարբեր մակարդակի, սկսած բարձրագույն վարժանանից մինչև բուհեր, դասավանդել ցեղասպանության մասին։ Ներկայումս հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացներ են ընթանում Իսրայելում եւ Մեծ Բրիտանիայում, բայց դեռ առաջընթաց չկա։ Ըստ Կիրո Մանոյանի, տարբեր պետությունների կողմից ցեղասպանության ճանաչումը Թուրքիային նույն քայլին մղելու համար է։